Հաստը գրում է ամերիկյան լրատվամիջոցներ ու փորձագետները վերջին շրջանում ավելի ու ավելի հաճախ են անդրադառնում հարավային Կովկասում իրավիճակին, բայց ուշագրավ է, որ հրապարակումների ենթատեքստը նույնական է։ Օրերս ամերիկյան պարբերականներից մեկը հրապարակել էր մի հոդված, որը վերնագրված է «Գերտերությունների մրցակցությունը մտնում է Կովկաս»։ Հրապարակումն առաջին հերթին ուշագրավ է նրանով, որ հեղինակները ամերիկյան հայտնի փորձագետներ են, գլխավորությամբ մի մարդու, որը Դոնալդ Թրամփի նախագահության օրոք բարձրաստիճան պաշտոնեց վախեցրել խոսքը Ուիլյամ Վուլֆի մասին է, որը եղել է պետդեպի գլխավոր իրավաբանը ու պաշտպանության նախարարի օգնականի տեղակալը։ Վերլուծությունը վերաբերում է Հայաստանի հապկից հեռանալու և դեպի արևմուտք կողմնորոշվելու թեմաներին, հապկից հեռացումը դիտարկվում որպես մոտ ապագայում կայանալիք, նույնիսկ գրեթե իրողություն, նշվում է, որ ԱՄՆ-ն պետք է էապես աջակցի Հայաստանին այս հարցում, բայց գրեթե խոսք չկա այն մասին, որ հապկից հեռանալն ու արևմուտքի գիրկն ընկնելը ինչ է տալու Հայաստանին։ Փոխարենը մանրամասնորեն նկարագրված է, թե դա ինչ կտա ԱՄՆ-ին, այսինքն այդ ամենն ԱՄՆ-ի ինչին է պետք։ Պետք է այն էլ ինչպես, ըստ հեղինակների, այդպիսով Հայաստանի դուրս գալն ու դեպի արևմուտք շրջադարձը անգնահատելի հնարավորություն կտա նահանգներին տարածաշրջանում իր դիրքերն ամրապնդելու համար, ինչը օգուտ կտա ամերիկյան երկարաժամկետ հետաքրքրություններին։ Ժողովուրդը գրում է, Սամվել Բաբայանի միասնական հայրենիքը վիժեցրել է Արցախի դեմ Ադրբեջանի հարձակման և Արցախահայերի էթնիկ զտման օրը սեպտեմբերի 19-ը ցեղասպանության օր հռչակելու նախաձեռնությունը։ Արցախյան պատերազմի տարելիցի նախորեին սեպտեմբերի 18-ին Արցախի պատգամավորները փորձել են ազգային ժողովին նիստ հրավիրել, իսկ օրակարգային միակ հարցը եղել է սեպտեմբերի 19-ը Արցախահայերի դեմ իրականացված ցեղասպանության օր հռչակելը։ Սամվել Բաբայանի միասնական հայրենիքի խորհրդարանական պատգամավորները չեն եկել նիստին, քվորում չի եղել, ինչի պատճառով նախաձեռնությունը տապալվել է։ Արցախի ԱԺ պատգամավոր Դավիթ Գալստյանը թերթին հաստատել է տեղեկությունը, ասել, որ անհասկանալի է, թե ինչու այդ խմբակցության պատգամավորները չներկայացան նիստին։ Պատճառները հայտնի չեն, ընդ որում իրենց պատգամավորներից մեկը նախագծի համահեղինակն է եղել։ Հրապարակն էլ գրում է, անցած շաբաթվա վերջին իրավապահներն արգրավել են Կապանի համայնքապետարանի սուբվենցիաներին վերաբերող ֆինանսական փաստաթղթերը, կապարակնքել նոր օքոշին ընկերությունը արգրավել ՍՊ-ի փաստաթղթերը։ ՍՊ-ն պատկանում է համայնքապետ Գևորգ Փարսյանի հորը, որը սուբվենցիաների մեծ մասն է իրականացնում։ Փարսյանն իրավապահների ուշադրության տակ հայտնվել է այն պահից, երբ ամիսներ առաջ Բագրատ Սրբազանի սյունիկ այցի ժամանակ ի տարբերություն մյուս համայնքապետ Պետերի ջերմ ընդունելության արժանացրեց նրան։ Փաստորեն ամիսներ շարունակ աշխատել են նրա ուղղությամբ, 3 ողջ օրվա ընթացքում Փարսյանը և համայնքապետերից որևէ մեկը չի պատասխանել թերթի զանգերին։ Ժողովուրդը տեղեկացել է, որ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի քրեական գործով մեղադրող դատախազ Էդգար Արսենյանը անկախության օրվա առիթով Մխիթար ոչ մեդալով է պարգևատրվել։ Թերթը նկատում է, որ չնայած դատարանում վկաների հարցաքննության փուլից ներգրավվել է այդ քրեական գործին, քանի որ Աննա Վարդապետյանը հեռացրել էր համակարգից մեղադրող նախկին դատախազ Արսեն Մարտիրոսյանին, իշխող թիմը անկախ գործի ելքից նրան մեդալով պարգևատրել է։ Թերթը հիշեցնում է, սեպտեմբերի 21-ին անկախության տոնի 33-ամյակի առիթով նախագահի նստավայրում հանդիսավոր արարողություն է տեղի ունեցել և Վահագն Խաչատուրյանի հրամանագրերով գլխավոր դատախազության մի շարք աշխատակիցներ պարգևատրվել են։ Հրապարակում էլ կարդում ենք, Հայաստանի ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը սեպտեմբերի 25-ից 30-ը պաշտոնական այցով մեկնելու էր Կանադա, պատվիրակության կազմում կրկին ընդգրկվել էին բացառապես իշխանականներ։ Այցից օրեր առաջ Դաշնակցության Կանադայի կենտրոնական կոմիտեն հայտարարություն տարածեց, դատապարտելով այն փաստը, որ պատվիրակության մեջ չկան ընդդիմադիրներ։ «Մենք համոզված ենք, որ Հայաստանի գործող վարչախումբը իրավունք չունի որոշելու Արցախի կարգավիճակի ճակատագիրը, նախորոշելու
ու Հայաստանի ինքնիշխան սահմանները։ Վերստին դատապարտելով իրենց ազգակործան ընթացքը առաջիկա օրերին Կանադա ժամանող վարչախմբի կազմը նկատվում է անցանկալի պատվիրակություն, ասվում է հայտարարության մեջ։ Թերթգրումը երեկ էլ տեղեկացանք, որ Կանադա այցը չեղարկվել է, ԱԺ-ի մամուլի խոսնակը փոխանցել է, թե այցը ոչ թե չեղարկվել, այլ հետաձգվել է Կանադայում ստեղծված քաղաքական ճգնաժամի պատճառով, բայց թերթը նկատում է վստահաբար որոշակի դեր խաղացել է կանադահայ համայնքի վերաբերմունքը։ Ժողովուրդն էլ գրում է, խիստ ուշագրավ հանգամանքներ են հայտնի դարձել օրերս մեծ շուկով բացահայտված իշխանության յուրացման գործով։ Իշխանությանը հերացնելու համար հավաքված անձանցից ոմանք իրենց հետ կատարվածի մասին, թե իբրև գումարի դիմաց իրենց տարել են վարժանքների, որից հետո իշխանությանը պետք է մաքրեին, պատմել են ԱԺ խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանին։ Սյունեցի պատգամավոր Խաչատրյանն էլ լսելով տեղեկությունը այն հասցրել է ուժային կառույցներ, ավելին այն անձին, ովքեր կատարվածի մասին պատմել են ԿՊԱԿ-ին, խոստացել են քրեական պատասխանատվության չընդարկել, գործերը կարճել։ Այս տեղեկությունը թերթը փորձել է ԿՊԱԿ-ան Արմեն Խաչատրյանից պարզել, բայց նա չի արձագանքել զանգերին, երկար ժամանակ անպատասխան է թողել և թերթն արձանագրում է, որ իշխանության յուրացման գործով մատնիշը ԿՊԱԿ-ան պատգամավորն է։